Բարև ձեզ, այսօր խոսելու ենք շումերական քաղաքակրթության այն կարևոր մի բաղադրիչի մասին, որ կոչվում է գիր, սեպագիր գրություն։ Ինչպես գիտենք, շումերական գիրը ստեղծվել է հենց շումերի տարածքում, այսինքն այսօրվա մոտավորապես Իրաքի տարածքը, Իրաքի հարավային հատվածները, այստեղ առաջին անգամ ստեղծվում է պատկերագիր, որը աստիճանաբար հետո վերածվում է սեպանշաններով գրի և պատկերից առաջանում են գաղափարագրեր և վանկեր։ Այս գրային համակարգը ակունքները դեռևս ժայռապատկերներում են, մասնավորապես հայաստանյան ժայռապատկերներում, բայց դա նախապատմությունն է, այսօր խոսելու ենք բուն նյութի մասին, որ է շումերական գիր։ Նախ ասենք, որ այս մարդիկ բավական բարձր քաղաքակրթություն ունեցող երկրագործներ են և երկրագործներ և անասնապահներ, որոնք ունեն մաթեմատիկա, աստղագիտություն, հասարակական կազմակերպվածության բավական բարդ և բարձր մակարդակ, պետականություն, քրմական դաս և այլն։ Գիրը ստեղծվել է հայոց լեզվի հիմքի վրա, միանգամից նշենք սա, որովհետև որևէ մարդ, որ գիր է ստեղծում, բնականաբար պետք է ստեղծի իր լեզվով։ Այսօր մենք արդեն վստահորեն կարող ենք ասել, որ այդ լեզուն հայերենն է, որը հիմք է ծառայել շումերական գրի համար։ Գիրը, քանի որ ծագում է նկարից, բնականաբար նկարը պետք է հնչեցվեր կոնկրետ լեզվով։ Կան առարկաներ, որոնք հնարավոր է նկարել, և կան վերացական, աբստրակտ հասկացություններ, որ անհնար է նկարել, և այդ աբստրակտ վերացական հասկացությունները բնականաբար պետք է հնչեցվեն համանուններով, տվյալ լեզվի համանուններով։ Ովքեր չգիտեն լեզվաբանական տերմիններ, միանգամից ասենք, որ դա ամենևին էլ բարդ բան չի, համանունը այն բառերն են, որոնք նույն ձևի են հնչում, պատահաբար նույն ձևի են հնչում, բայց ունեն շատ տարբեր իմաստներ։ Այդ համանունները կան աշխարհի ցանկացած լեզվի մեջ, ռուսերենում, գերմաներենում, անգլերենում, և դրանք պատահական զուգադիպություններ են, որ չեն կարող համընկնել մեկ այլ լեզվում։ Այսինքն, յուրաքանչյուր լեզվի ունեցած համանունը չի կարող պատահաբար համընկնել մեկ այլ լեզվի համանունի հետ։ Եթե հայերենում մենք ունենք այր, այրել բառը, այր տղամարդ, այր քարանձավ, այր տղամարդը, այր քարանձավը և այր այրելը լրիվ տարբեր բառեր են, որոնք պատահաբար նույն ձևի են հնչում։ Եթե մենք այս նույն գաղափարները տղամարդ, քարանձավ և վառել հնչեցնենք այլ լեզվով, մենք համանուններ չենք ունենա։ Նույն սկզբունքը մենք տեսնում ենք շումերում, եթե այդ լեզվում այդ համանունները հնչում են նույն կերպ, դա նշանակում է, որ մենք գործ ունենք նույն լեզվի հետ։ Ես մի օրինակ եմ հիշում, շատ լավ օրինակ էր, պատահաբար ես Միացյալ Նահանգներում եմ տեսել մեծ գովազդային բաներ, որի վրա վահանակ, որի վրա մեծ տառերով
4 թիվներ գրված եւ անգլերեն you տառը, որ անգլերեն հնչեցնում էր for you, քեզ համար կամ ձեզ համար, գովազդային վահանակ, պատկերացրեք, երկու նշան է ընդամենը 4 թիվը եւ you տառը անգլերեն, որով հնչեցվում է մի ամբողջ դարձված for you, ձեզ համար։ Այստեղ 4 թիվը, անգլերեն 4 թիվը for, պատահաբար նույն ձևի է հնչում, ինչպես քերականական մասնիկը անգլերենում for you։ Համանուն են օգտագործել։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ նման գաղափարագիր, 4 թիվը գաղափարագիր է։ Ամեն ազգ նույն նշանը կարդում է իր լեզվով։ Եթե մենք դա փորձենք կարդալ 4U գրածը փորձենք կարդալ մեկ այլ լեզվով, ոչինչ չի ստացվի։ Մենք կունենանք ուղղակի անհեթեթություններ։ Բայց միայն անգլերեն կարդալով է, որ for you ստանում է իմաստ։ Ճիշտ այդպես շումերական գաղափարագրերը, նկարները, որ հետո դարձան սեպանշաններ, պետք է ճիշտ հնչեցվեն ճիշտ հայերեն բառերով, որպիսի տրամաբանական շղթա կազմվի, որպիսի երևա, որ դա դարձվածք է կամ նախադասություն է կամ կոնկրետ բառ է։ Այսինքն for you-ի օրինակը ես բերեցի ցույց տալու համար, որ այդպիսի աշխարհի ուրիշ ոչ մի լեզվով հնարավոր չի կարդալ 4U այդ երկու նշանը եւ իմաստ ստանալ։ Ճիշտ այդպես, եթե շումերական գրերը հայերեն չկարդաք, ոչ մի իմաստ չեք ստանա դուք։ Պարզապես չեք ստանա որևէ քիչ թե շատ տրամաբանական հասկացողություն։ Սա է պատճառը, որ արդեն վստահորեն մենք պնդում ենք, որ շումերերենը, շումերական գիրը կառուցված է շումերերեն լեզվի հիման վրա եւ այդ լեզուն հայերենն է։ Դրա մյուս այդ գրի մյուս կարևոր առանձնահատկությունն այն է, որ հնչեցվում է ոչ միայն կոնկրետ մեկ բառ եւ նրա համանունները։ Օրինակ հայերեն հավ նշանակում է հավք, թռչուն, հավ, բայց հավ հայերեն նշանակում է նաև պապ, նախնի։ Հայերեն կա եւս մի հավ, որ հնչեցնում է սկիզբ, սկզբի ծայրը, սկզբնավորություն, նախասկիզբ։ Այսինքն կարելի է նկարել մի հատ թռչուն, հավ, եւ հնչեցնել նախասկիզբ բառը օրինակի համար։ Սա հնարավոր է միայն հայերենի հիման վրա։ Բայց բացի համանուններից նկարը հնչեցնում է նաև իմաստային խումբ։ Այնպիսի խումբ, որը մի ամբողջ փունջ է կազմում նշանակությունների։ Օրինակ, եթե պատկերված է նկարի մեջ պատկերված է կրակ կամ ջահ, այդ գաղափարագրով դուք կարող եք հնչեցնել ոչ միայն կրակ, ջահ, այլև վառել, այրել, կիզել հոմանիշները, կարող եք հնչեցնել լույս, լուսավորել գաղափարները։ Այսպիսով ստացվում է, որ դուք մեկ սեպանշանով, որը ներկայացնում է կրակ կամ ջահ, մեկ սեպանշանով կարող եք հնչեցնել մեծ քանակությամբ նույն իմաստային դաշտի պատկանող հոմանիշներ, վառել, այրել, կիզել, լուսավորել, բռնկվել, բոց, կրակ, լույս եւ այլն։ Այստեղից գալիս է փոքրիկ նշանով, նշան ավելացնելով կարող եք հնչեցնել արդեն վառարան, թոնիր, օջախ եւ նման գաղափարները։ Երբ որ մենք, այսինքն մի կողմից հնչեցնում է բառ, այդ բառի հետ բառով հնչեցնում են նաև համանունները, նույն կերպ հնչող կամ շատ նման հնչող այլ բառեր, մյուս կողմից հնչեցնում են սրա
հոմանիշները, սինոնիմները, որոնք իմաստային նույն խմբին են պատկանում։ Այս դեպքում սա է պատճառը, որ նույն սեպանշանները շումերերենում կարող են ունենալ եւ ունեն շատ տարբեր ընթերցումներ։ Նույն սեպը կարող է տարբեր կերպ կարդացվել։ Ինչու տարբեր կերպ կարդացվել։ Որովհետեւ նույն կրակի պատկերը ես արդեն ասեցի։ Մենք կարող ենք ասել վառել, կիզել, այրել, բորբոքել, արծարծել, սրանք հոմանիշներն են։ Նույն սեպանշանը կարելի է նաև այդպես կարդալ։ Եվ այս բարեբախտաբար մենք ունենք այդ ընթերցումների մի զգալի մասը, ցավոք ոչ բոլորը, բայց շատ բան ունենք արդեն, որտեղից ունենք։ Աքադերեն բառարաններ են կազմվել ժամանակին, աքադերեն բառարաններում տեղ են գտել շումերերեն բառերը եւ գրված են այդ շումերերեն բառի տրանսկրիպցիան, ճիշտ ինչպես այսօր, ասենք հայերեն, անգլերեն բառարանում դուք տեսնում եք, թե ինչպես է անգլերեն բառը հնչեցվում, տրանսկրիպցիան գրված է, որպեսզի դուք պատկերացնեք անգլերեն բառի հնչողությունը, որը միշտ չի, որ համընկնում է գրածի հետ։ Այսօրվա անգլերենի մասին է խոսքը։ Ահա ճիշտ այդպիսի տրանսկրիպցիաներով աքադները իրենց վանկագրով հնչեցրել են շումերերեն բառերը, այսինքն յուրաքանչյուր կոնկրետ դեպքում, թե այս շումերերեն բառը ինչ իմաստ ունի այստեղ, ինչպես է բառը հնչում։ Շատ դեպքերում մենք այդ բառերը, շումերերեն բառերը ունենք աքադական տրանսկրիպցիաներով։ Եվ մենք իմանում ենք բառը ինչպես է հնչել։ Իհարկե այստեղ էլ կան խնդիրներ։ Խնդիրն այն է, որ որևէ լեզվով գրվող տրանսկրիպցիան որպես կանոն չի համապատասխանում հնչեցվելիք լեզվին։ Պարզ օրինակ, մենք այսօր էլ տեսնում ենք ամեն օր մեր կենցաղում, եթե դուք հայերեն բառեր գրեք ռուսերեն տառերով կամ անգլերեն տառերով, դուք կտեսնեք ակնհայտորեն աղավաղումներ, քանի որ ռուսերենի կամ անգլերենի այբուբենը այբուբենները չեն համապատասխանում հայերենի հնչյունական համակարգին։ Ձ, ծ, չ, ղ եւ այլ տառերը մենք չենք կարող հնչեցնել այդ այբուբեններով։ Այսինքն, երբ որ մենք գրում ենք ռուսատառ կամ լատինատառ, բնականաբար մենք անում ենք որոշ աղավաղում, բառը լիարժեքորեն չի հնչեցվում, կան սխալներ, այսինքն բառը հնչեցվում է մոտավորապես, ոչ ճշգրիտ, մոտավորապես ճիշտ։ Նույնը հակառակ պատկերն է, հայերեն տառերով էլ մենք չենք կարող հնչեցնել անգլերեն բազմաթիվ բառեր։ Դա վերաբերում է ցանկացած լեզվի։ Այսինքն աքադական տրանսկրիպցիաները շումերական բառերը հնչեցնում են ոչ լիարժեքորեն, այդ մասին գիտնականները գիտեն, այդ մասին բոլորը խոսում են եւ բոլորն էլ նշում են, որ մենք պետք է նկատի ունենանք, որ շումերերեն բառ ասելով այսօր հասկանում են մոտավոր ընթերցում, մոտավոր հնչողություն։ Բայց այդ մոտավորն էլ բավական է, եթե դուք հայ եք, հասկանալու համար բառը։ Ճիշտ ինչպես այսօր հայ մարդուն, եթե գրում է լատինատառ կամ ռուսատառ, ընթերցողը հասկանում է, թե որ տառի տակ ինչ հնչյուն է թաքնված։ Այսպիսով, աքադական տրանսկրիպցիաներով հնչեցված շումերերեն բառերը լիարժեք չեն, բայց շատ մոտ են հայերեն բառերին։ Դրանով մենք ճշտում ենք, որ շումերերեն բառերը, նրանց հոմանիշները, նրանց համանունները գրվում են նույն սեպանշանով։ Այսպիսով շումերական մեկ սեպանշանի շուրջ խմբավորված են, մեկ սեպանշանով հնչեցվում են մի կողմից նույն ձևի, նույն կերպ հնչող համանունները
եւ հարանունները։ Ինչ է հարանունը։ Հարանունը այն բառերն են, որոնք շատ լրիվ նույնը չեն, բայց շատ մոտ են հնչում, շատ նման են հնչում։ Օրինակ հայերեն ծորել եւ սորել բառերը մոտ են, նման են հնչում եւ կարող են հնչեցվել նույն սեպանշանով։ Թեև դրանք տարբեր բառեր են։ Այսինքն այս շատ մոտ հնչողները կոչվում են հարանուններ։ Լրիվ նույնությամբ հնչողները կոչվում են համանուններ։ Եվ հարանունները եւ համանունները հնչեցվում են նույն նշանով։ Ահա այս հարանուններն ու համանուններն են, որ շումերերենում եւ հայերենում նույնական են։ Եվ սա է, որ ծառայում հիմնական գլխավոր ապացույցը, որ շումերերեն լեզուն հայերենից անջատ գոյություն չունի։ Սա հայոց լեզվի վիճակն է մեր թվարկությունից առաջ 3-րդ, 4-րդի վերջ, 3-րդ հազարամյակներում եւ 2-րդի առաջի կես։ Ինչպես գրաբարը 5-րդ դարի հայերենն է, հայոց լեզվի այն ժամանակվա վիճակն է, ինչպես կիլիկյան հայերենը, միջին հայերենը 12-րդ դարի մոտավորապես, այսպես ասենք, հայերենն է տվյալ տարածքի, այդպես շումերերենը մեր թվարկությունից առաջ 4-րդ, 3-րդ հազարամյակների հայերենն է եւ 2-րդի առաջի կեսի հայերենն է։ Արդյոք մենք շումերական տեքստերը կամ բառերը կարդալով կհասկանանք տեքստը։ Իհարկե ոչ։ Ճիշտ այնպես, ինչպես այսօր մենք հայ մարդը, հայկական դպրոց գնացած գրագետ համարվող մարդը կարող է կարդալ գրաբար եւ չհասկանալ։ Իհարկե այդ նույն գրաբար տեքստի մեջ այդ նույն հայ մարդը կճանաչի առանձին բառեր եւ ճանաչում է, քանի որ բառապաշարը գրեթե չի փոխվել։ Բառերը ճանաչում է առանձին, բայց ընդհանուր նախադասության իմաստը չի հասկանում, որովհետեւ փոխված է քերականությունը։ Քերականությունը փոխվում է 200-300 տարվա մեջ կարող է քերականություն փոխվել, ինչը մենք տեսնում ենք գրաբարի պարագայում։ Մի քանի 100 տարի հետո արդեն գրաբարը չկար կենցաղում, մնացել էր միայն որպես գրական լեզու, գրաբար։ Այսինքն շումերերենի նույն սեպանշանի շուրջ խմբված հարանունները, համանունները եւ հոմանիշները ցույց են տալիս, որ սա կարող է լինել միայն հայերեն եւ սա սեպանշան կառուցված է հայերենի հիմքի վրա։ Երկրորդ, կան տարբեր սեպանշաններ, որոնք հնչեցնում են հոմանիշներ։ Հոմանիշները, օրինակ վազել, բառը կարող է ունենալ 30-40 հոմանիշ, որտեղ ջրի վազելը հոսելն է, փախչել եւ այլն։ Կամ թռնել, թռչկոտել, ցատկել, ոստյուն կատարել, ամեն անգամ, երբ որ մենք վերցնում ենք շումերերենի հոմանիշները, տարբեր սեպերով գրվող հոմանիշները, մենք տեսնում ենք, որ այդ նույն հոմանիշների շարքերը նույն բառերով կրկին շարվում են հայերենի հետ։ Այսինքն մի կողմից մենք ունենք կրկնակի եւ եռակի ստուգում, մի կողմից նույն սեպանշանով հնչեցվում են տարբեր հայերեն բառեր, մյուս կողմից տարբեր սեպանշաններով հնչեցվում են տարբեր հայերեն բառեր, որոնք հոմանիշներ են, նույն իմաստն են արտահայտում։ Այսինքն 4-5 հազար տարի է անցել շումերներից մինչև այսօր, եթե դուք 4-5 հազար տարվա մեջ գրեթե տարբերություն չեք տեսնում բառապաշարի մեջ, բառարմատների մեջ, դա խոսում է այն մասին, որ մենք գործ ունենք նույն լեզվի հետ։
Ինչ վերաբերում է քերականությանը, սկզբում քերականական մասնիկներ չեն դրվել, եւ մենք չգիտենք ինչ քերականությամբ են խոսել։ Քերականական ինչ մասնիկներ են եղել։ Ավելի ուշ, արդեն մեր թվարկությունից առաջ 20-րդ դարում դրվում են կանոնավերապես, մանրամասն, կանոնավոր կերպով դրվում են քերականական վերջավորություններ, մասնիկներ եւ այլն։ Հոլովում, բայի խոնարհում եւ այլն եւ այլն։ Քերականական տարբերություններ իհարկե կան, ճիշտ ինչպես միջին հայերենի գրաբարի, այսօրվա գրական արևելահայերենի, գրական արևմտահայերենի մեջ տարբերություններ կան, բայց դրանցից որևէ մեկը մենք չենք կարող ասել հայերեն չի, դրանք բոլորն էլ հայերեն են։ Այլ հարց է, որ կան տարբեր քերականություններ։ Ես միշտ նույն օրինակն եմ բերում, որովհետև դա շատ կենթանի եւ ճիշտ զուգահեռ է։ Հենց այսօր այս փոքրիկ տարածքով փոքր Հայաստանում տարբեր շրջաններում խոսում են առնվազն 20-25 տարբեր քերականություններով են խոսում, տարբեր շրջաններում, տարբեր գյուղերում, տարբեր մարզերում։ Նույն մարզի տարբեր գյուղերում, տարբեր բարբառներով խոսում են տարբեր քերականություններով։ Հենց այսօր, այսինքն միաժամանակ նույն երկրում մարդիկ խոսում են տարբեր քերականություններով։ Դա նշանակում է, որ քերականական համակարգերը ժամանակի ընթացքում բնականաբար փոփոխվում են, բայց դրանք բոլորը հայերեն են։ Դրանք բոլորը ինչն է նրանց միավորում, նրանց միավորում է ընդհանուր սկզբունքը, հնչյունական համակարգը եւ իհարկե առաջի հերթին բառապաշարը։ Ուրեմն փորձենք ամփոփել առաջին մեր այս ներածական խոսքը, այսպես կարելի ասել, մուտքը, ներածական խոսքը։ Ուրեմն շումերական սեպագիրը ունեցել է նախապատմություն։ Նախապատմությունը այն պատկերներն են, որոնք իբրև գրանշաններ օգտագործվել են դեռևս ժայռապատկերներում, այդ թվում Հայաստանի եւ առաջի հերթին Հայաստանի ժայռապատկերներում, որովհետեւ այդ նույն ժայռապատկերների նույն նշաններից շատերը, որ կան այսօր էլ, օրինակ Սյունիքի ժայռապատկերներում, մենք հետո տեսնում ենք որպես արդեն շումերական գրանշան, նշանագիր։ Դա մեզ հիմք է տալիս ասելու, որ նշանագրերի շումերական գրերի ակունքները այս ժայռապատկերային գիրն է։ Երկրորդ, բուն նկարից արդեն սեպանշանի անցումը տեղի ունեցել հենց Միջագետքում, հենց շումերի տարածքում, հենց շումերական ժամանակներում, երբ որ իրենք սկսեցին գրել արդեն կավե սալիկների վրա, նախ որովհետև քարտ չկա, այնտեղ ի տարբերություն Հայաստանի, երկրորդ արդեն պետք է նկատի ունենանք, որ միջանկյալ օղակ կար, արդեն ստեղծված էր խեցեղեն, իսկ խեցեղենի վրա արդեն մենք տեսնում էինք նույն նախշերը, ինչ որ ժայռապատկերներում, խեցեղենի վրա ծիսական բաներ կար, այդ թվում նույնիսկ սեպեր կան որպես նախշեր, այսինքն խեցանոթները դարձան իմ կարծիքով դարձան միջանկյալ օղակը ժայռապատկերից կավե սալիկի անցնելու, իսկ Միջագետքում արդեն մենք տեսնում ենք կավե տափակ սալիկը, որի վրա թացկավի վրա արդեն գրում են, եւ այդ գրային համակարգը կառուցված է hamanunների, հարանունների եւ հոմանիշների համակարգի վրա, որոնք հնչեցվում են նկարի օգնությամբ, նկարված առարկայի անունը հնչեցնելով։ Այդ անունը, նրա hamanune, հարանունը եւ հոմանիշները հնչեցվել են հայերեն լեզվով, եւ հակառակը անհնար է ապացուցել իմ կարծիքով, որովհետև երկու տարբեր լեզուներում նման պատահական hamanunներ չեն լինում։ Մի հատ երկու հատ կարող է լինի, չնայած որ էլի, ասենք ըստ հավանականության տեսության շատ բարդ բան է,
քիչ հավանական է, բայց երբ որ մենք գործ ունենք տասնյակների հետ, երբ որ մենք գործ ունենք հարյուրավորների հետ, այստեղ արդեն չի կարող լինել որևէ պատահական զուգադիպություն։ Մենք գործ ունենք նույն լեզվի հետ, մի գրային համակարգի հետ, որ ստեղծված է հայոց լեզվի հիմքի վրա։ Կարծում եմ, որպես մուտք մեր զրույցների, սա հիմք պիտի ծառայի որպես ներածություն շարունակելու մեր հետագա հանդիպումները և զրույցները այս շատ հետաքրքիր թեմայով։